Նա ինչ-որ գործի ֆիգուրանտ է։ Ինձ հետաքրքիր է այդ տեսանկյունից հետևյալը։ Ըստ էության օրենքը արգելում է անձեռնամխելիություն ունեցող անձի պարագայում օպերատիվ հետախուզական աշխատանքներ իրականացնել առանց համապատասխան թույլտվության։ Ստեղ որպես ապացույցներ բերվում են Հովիկ Աղազարյանի հեռախոսազանգերի վերծանումները, այդ թվում նաև տեղանքի մասով, որտեղ հայտնվում։ Ուզում եմ հասկանալ, դրա իրավական հիմքը որն է, որ սա որպես ապացույց տեղ բերվում է։ Պարոն Ղազարյան, եթե դուք ի նկատի ունեք օպերատիվ հետախուզական միջոցառումները, որոնք ներքին ԼԻՊ-ում ցուցանիշների մեջ, հա, բառապաշարությամբ են գրված, դա պատահել է դատարանի թույլտվությամբ և վերաբերել է մյուս կողմին, և որևէ արգելք չկա քրեական դատավարության օրենսգրքով այդ դատանի թույլտվության շրջանակներում ստացված ապացույցներն օգտագործել, ոնց չի իրականացվել։